Արդեն 3-րդ օրն է, Իրանում շարունակվում են 150 ատ-ների մասնակցությամբ զորավարժությունները։ Անարակ շրջանում գտնվող գաղտնի բազայում անօթաչուները կատարում են մարտավարական առաջադրանքներ, գերազանց խոցելով նշված թիրախները։ Արաշ, Հոմա 5, Կարար, Օմիտ, Օծ, Մոհաջեր։ Իրանական արտադրության դրոնները իրենց մարտական կարողություններով առաջին զորավարժությունների առաջին օրից զարմացրել են ռազմական փորձագետներին։ Associated Press-ը գրում է, որ Իրանը Ռուսաստանին հարյուրավոր հարվածային անօթաչու թռչող սարքեր է ուղարկել Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությունների համար, սակայն լրատվական գործակալությունը տվյալներ չունի, արդյոք Մոսկվան սկսել է կիրառել իրանական անօթաչուները մարտի դաշտում։